Մայիսի 25-ից հունիսի 1-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 5112 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 122 ավտոմեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստապ 160 վարորդ, առանց վարորդական իրավունքի վկայականի 138 անձ, հայտնաբերվել է հաշվառման համանիշի հետ կապված 21, չամրակապված վարելու 763, առանց մանկական նստատեղի քարսիթի 43, վարելու ընթացքում ծխելու 751, վարելից հեռախոսից օգտվելու 319, հետիոտնի ոչ սահմանված վայրով անցնելու 40 եւ 1983 այլ իրավախախտում, 114 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 140-ը տեխնիկական զննություն չանցած, 99 լուսարձակների անսարքությամբ, 53-ը թաղանթապատված դիմապակիով եւ կողայնապակիներով։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվելու ամենքային ոստիկանության բաժիններ է տարվել 98 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 15402 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 273 տրանսպորտային միջոց, հայտնաբերվել է ոչ ստապ 255 վարորդ, առանց վարորդական իրավունքի վկայականի 453 անձ, հայտնաբերվել է նաև հաշվառման համանիշի հետ կապված 61, չամրակապված վարելու 4050, առանց մանկական նստատեղի քարսիթի 289, վարելու ընթացքում ծխելու 650, վարելիս հեռախոսից օգտվելու 674, հետիոտնի ոչ սահմանված վայրով անցնելու 102, արագության գերազանցման 2583 եւ 4653 այլ իրավախախտում, 338 ավտոմեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 636-ը տեխնիկական զննություն չանցած, 356-ը լուսարձակների անսարքությամբ, 163-ը թաղանթապատված դիմապակիով եւ կողայնապակիներով, 18 վարորդ ուղղանվել է վարելիս նվագարկչի ստանդարտին չհամապատասխանող լրացուցիչ ուժեղացուցիչներ օգտագործելու համար։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվելու համայնքային ոստիկանության տարածքային բաժիններ է տարվել 53 անձ։